Այս ծրարները կենտրոնական ընտրական հանձնաժողովից կուղարկվեն տարբեր երկրներ։ Հայաստանի դիվանագիտական ներկայացուցիչներում ծառայություն անցնող ընտրողներն ու նրանց ընտանիքի անդամները դրանք բացելով կգտնեն իրենց ծածկագրերը։ Միայն ծածկագրերի մուտքագրումով հնարավոր կլինի քվեարկել էլեկտրոնային եղանակով կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում։ Սա ըստ էության առաջին փորձն է եւ բնականաբար ձեռնարկվել են բոլոր հնարավոր միջոցառումները կանոնակարգման առումով, որպիսի ամենակարևորը, որ այդ քվեարկությունը չլինի վերահսկելի։ Հանձնաժողովի անդամներն իրենք էլ ընտրում են մեկական ծրար, ստորագրում են դնում արկղի մեջ ու կնքում քվեարկության օրվանից 9 օր առաջ բացելու համար։ Հանձնաժողովի անդամների ծրարներում եղած գաղտնաբառերի համակցումը կդառնա այն ծածկագիրը, որով կազդարարվի էլեկտրոնային քվեարկության սկիզբը։ Հանձնաժողովի նախագահն ասում է, միջազգային փորձը հաշվի առնելով արվել է ամեն ինչ քվեարկության գաղտնիությունն ապահովելու համար։ Որպեսզի կարողանա ուրիշը մուտք գործի այդ համակարգ, ուրիշը պետքա տիրապետի մի քանի հանգամանքների միաժամանակ, դա նշանակում է տվյալ ընտրողի համապատասխան կոդի համարը, տվյալ ընտրողի կողմից սեփական անձի համար մտածված գաղտնաբառը եւ սեփական անձի համար մտածված անձնանունը։ Ծրագիրը նաեւ երաշխավորում է քվեարկության արդյունքների ապահովությունը, ասում է Տիգրան Մուկուչյանը։ Երբ արդեն քվեարկությունը կավարտվի, նախ առաջին կարևորագույն հանգամանքը համակարգը ավտոմատ կտրում է ընտրող քվեաթերթի կապը, այսինքն նշված կապի հետ կապված որևէ վերահսկողություն հնարավոր չէ իրականացնել։ Որն է երաշխիքը։ Երաշխիքը թերևս մեկն է, որովհետև համակարգի հետ կապված ինտերնետային ծրագրային source կոդերը բոլորը հրապարակվելու են։ Այս ծրարները ճիշտ 238-ն են, արտասահմանում գտնվող այդքան ընտրողի տվյալները ներկայացրել արտգործնախարարությունը։ Հայտեր կարող էին ուղարկել նաև այն ընկերությունները, որոնք մասնաճյուղեր ունեն այլ երկրներում։ Որևէ ընկերությունից աշխատակիցների անուններ ու թվաքանակ, սակայն, չի ուղարկվել։ Էլեկտրոնային քվեարկությունն անցկացվելու է մի քանի օր, որպեսզի ընտրողը հնարավորություն ունենա ցանկության դեպքում փոխելու քվեն։ Մուկուչյանն ասում է, սա մեծացնում է քվեարկելու ազատությունը, համակարգը հաշվի է առնելու վերջին տվյալը։ Աննա Բալյան, Նորայ Շարբաթյան, ժամը լրատվական։